Շնորհակալություն։ Գիտեք, ամենամեծ խնդիրը այստեղ այն է, որ պարտված ղեկավարը, ով այսօր ունի բարձ բունի մաստով ընկացի կարգավիճակ, գնում է բանակցելու երկրների հետ, այս դեպքում Ադրբեջանը, այդ ձևաչափի մեջ Թուրքիայի հետ, այլ օրակարգով, որոնք իհարկե փոխկապակցված են, մի ժամանակահատվածում, երբ նույնիսկ ամենամեծ ցանկության դեպքում էլ հաջողելու որևէ հնարավորություն չունի։ Ես չեմ անդրադառնա առանձին դրան, թե ինչ պոտենցիալ ունի այս իշխանությունը կամ ինչ ռեսուրսներ է տիրապետում, ինչը նրան կարող է հնարավորություն տալ որևէ բանակցություններում հաջողելու։ Ես նույնիսկ այս պահին չեմ անդրադառնում նրան, որ այս իշխանությունը նպատակային ձևով պետությունը տանում է տապալման։ Բայց ես շատ հստակ հասկանում եմ, որ այն կարգավիճակը, որը ունի այս իշխանությունը, ուղղակի նրան որևէ ձևով հնարավորություն չի տալու, որևէ բանակցություններում հաջողելու։ Տեսեք, կան գործընթացներ, որ հետ կապված հարցում են, ասում են, գիտեք, օրինակ այդ թեմայով քննարկում էր եղել է, օրինակ 10 տարի առաջ, 20 տարի առաջ։ Ինչու եք այս իրավիճակում ասում եք անընդունելի է, օրինակ 10 տարի առաջ դա քննարկում եք, պայմանական հայ-թուրքական հարաբերությունները։ Կան նույն բանակցային գործընթացը Արցախի հետ կապված։ Տարբերությունը շատ մեծ է։ Նախ այն իրավիճակը, ինչ որ մենք ունենք 2018-ից հետո, եւ ունենք այն հատկապես 2020-ի 44-օրյա պատերազմից հետո, մնացած բոլոր ճակատներում, ցավոք այս իշխանության գլխավորությամբ, մենք կարող ենք տանել միայն տապալման։ Այն հարցերը, որոնք կարող էին 10 տարի առաջ, 20 տարի առաջ մեր համար քննարկման առարկա լինել եւ դրա շրջանակներում մենք որևէ ձեւի հաղթող կամ շահած դուրս գալու հնարավորություն ունենք, այս իշխանության պարագայում դա ամբողջությամբ ձախողված է։ Հիմա, երբ որ մենք խոսում ենք մեր անելիքների մասին, բնականաբար ես անելիքները ասելով նկատում եմ այն, ինչ մենք կարող ենք ունենալ իշխանապողությունից հետո, որովհետև երբ որ մենք քննարկում ենք արտաքին քաղաքական հարցեր, երբ որ մենք քննարկում ենք անվտանգությանը վերաբերող հարցեր, երբ որ մենք խոսում ենք պետական կառավարման համակարգի էֆեկտիվության հետ կապված հարցեր, այս իշխանության հետ նույնիսկ բանավեճի առարկա ուղղակի մենք չունենք, որտեղ չենք կարա զրոյական արժեք ունեցող որևէ սուբյեկտի հետ մենք քննարկենք որևէ բովանդակային բան։ Մենք այնինչ խոսում ենք, եւ ես համոզված եմ, որ այսօր նաեւ այստեղ ներկա բանախոսները իրենց ասելիքը, անելիքը ձևակերպում են մեկնակետ ունենալով այս իշխանության հերաշման գործընթացը։ Գիտեք, երբ որ քո երկիրը չունի անվտանգության համակարգ, երբ որ դու չես կարողանում սպասարկել, ապահովել քո անվտանգությունը, պատկերացնում եք բանակցողի կարգավիճակը որևէ քննարկումների ժամանակ, կլինի եկոմ ֆորմատով, երրակոմ կամ բազմակոմ ֆորմատով, դու որևէ դիմացինի զսպող բան ուղղակի չունես։ Հիմա անվտանգության համակարգի մասին խոսում ենք որպես կարևոր գործոններից մեկը, ինչը իշխանապողությունից հետո բնականաբար մեր գերակա ուղղություններից է լինելու։ Մինչև հիմա, ոչ 2018 թվականից հետո, ոչ 2020-ի պատերազմից հետո, այս իշխանությունը մինչև հիմա չի ձևակերպել, վերջապես ինչ խնդիր է դրված զինված ուժերի առաջ։ Մենք անդադ խոսում ենք բարեփոխումների մասին, բայց այդ բարեփոխումների հիմքում վերջապես պետք է ձևակերպի, չէ՞, զինված ուժերի առաջ ինչ խնդիր է դրվում։ Հայաստանը խնդիր դնում է զինված ուժերի վրա, ապահովելու օրինակ Արցախում ապրող մեր հայրենակիցների անվտանգությունը։ Ինչ եմ սա ասում։ Սա ոչ միայն դիրքորոշման հարց է, սա ոչ միայն մենտալիտետի, մոտեցումների հարց է, սրանից է կախված մենք թե ինչ կառուցվածքային առումով զինված ուժեր ենք ունենալու։ Այս պահին Արցախում 100-110 000 մարդ է ապրում։ Հայաստանը որևէ ձևով չի ձևակերպում իր առաքելությունը, այնինչ մենք ունեցել ենք 90-ականների ազգային ազատագրական պայքարում, ինչ անկախության հռչակագրումը սահմանված, որևէ պարտավորություն չի դրված ապահովելու Արցախում ապրող
մեր 100-110,000 մարդկանց անվտանգությունը։ Հիմա այս տեսանկյունից մի օր կարող է խնդիր լինել Արցախի հետ կապված, հաջորդող օրը կանես Սյունիքի հետ կապված, երրորդ չորրորդ օրերը Գեղարքունիքի Տավուշի հետ կապված, բայց խնդիրը դրան չի փոխվում։ Զինված ուժերի հետ կապված այսօր գրեթե ունենք զրոյական վիճակ։ Ու խնդիրը այն չէ, որ զինված ուժերում չունենք զինծառայողներ, կլինեն պայմանագրայիններ, սպայական կազմ, ովքեր իրենց բարեխիղճ ծառայությամբ չեն փորձում ստեղծել ավելեն։ Խնդիրը այն է, որ այն համակարգը, ինչի մեջ մտցված է այս ամենը, ուղղակի որևէ ձևի չի գործում։ Առաջնային խնդիրը ձևակերպելն է, ինչ անվտանգային համակարգ ենք ունենալու, ինչ պրոցեսներ ենք ապահովելու։ Դա կլինի ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի միջոցով, դա կլինի զինված ուժերի բանակային կորպուսների միջոցով, դա կլինի Արցախի պաշտպանության բանակի հետ ներդաշնակեցման միջոցով։ Առաջին խնդիրը ձևակերպումն է, երկրորդը այն, ինչ մենք տեսնում ենք, տեսել ենք 2016 թվականին ապրիլյան մարտական գործողություններին, այն, ինչ մենք տեսել ենք 44-օրյա պատերազմի ընթացքում, այն, ինչ մենք տեսնում ենք առասարակ աշխարհում տարբեր ուղղություններում, ռեգիոններում տեղ ունեցող այդ պատերազմական գործողությունների արդյունքում, դրանք մեզ համար հսկայական վերլուծության հնարավորություն են տալիս, որտեղ առանց հասկանալու, թե ինչ հնարավորություններ ունենք, առանց հասկանալու, թե ինչ ռեսուրսների ենք տիրապետում, առանց հասկանալու, թե առասարակ միջազգային այդ դինամիկան որ ուղղությամբ է շարժվում, որևէ ձևով իր խնդիրը լուծող զինված ուժը երբեք չեն կարող ունենալ։ Իմ գլխավոր մտավախություններից մեկը այսօր այն է, որ 2018 թվականից հետո ստեղծվել է իրավիճակ, երբ շատ պրոֆեսիոնալներ, սպաներ, զինվորականներ ոչ միայն դուրս են եկել զինված ուժերից, որտեղ այդպիսի իրավիճակ է ստեղծված եղել, այլ ուղղակի երկրից են դուրս եկել, որտեղ զինվորականի, սպաների մեկ օրով, երկու օրով, մեկ ամսով չեն նախապատրաստում, դա տարիների ծանր աշխատանքի, կրթականից սկսած, վերջացրած նաև սոցիալական երաշխիքների ապահովման հարցով։ Մարդկային կապիտալային գլխավոր գործոնն է, որը մենք պետք է հետագայում դնենք զինված ուժերի բարեփոխումների և իսկապես մարդունակ զինված ուժերի կառուցման գործում։ Բայց մեկ բան կրկնում եմ, որևէ ձևի այս պարագայում չեն կարող առաջ գնալ, քանի այս իշխանությունը կա։ Այս իշխանությունը ուզում է համոզել մեզ բոլորիս, որ զինված ուժերի վրա չարժը այդքան մեծ գումարներ դնել, այդքան լրջորեն գնալ ռեֆորմերը։ Նրանք կարծում են, որ կարելի է Թուրքիա և Ադրբեջանի հետ ուղղակի բանակցել, ստանալ խաղաղություն և շարժվել առաջ։ Դա ամենամեծ խաբեությունն է, որ այսօր փորձվում է հանրությանը ներկայացնել։ Զինված ուժերի բացակայության պայմաններում խաղաղություն որևէ պարագայում չի լինելու։ Թուրքիան և Ադրբեջանը շատ պարզ տեքստով հրապարակային ամենաբարձր մակարդակով միջազգային հանրությանը, իրենց հանրություններին, այդ թվում Հայաստանին անընդհատ ուղերձներ են հղում, որ իրենց տարածքային հավակնությունները նույնիսկ եղածով չեն սահմանափակվելու։ Այս պարագայում ի՞նչ խաղաղության մասին է խոսքը։ Մեր տարածաշրջանում երկարատև խաղաղության, անվտանգության, կայունության, ապահովման գլխավոր գործոնը դա զինված ուժերն է, որը մենք տարիներ շարունակ ունեցել ենք և ապահովել ենք ուժերի և հավասարակշռությունը և հարաբերական խաղաղությունը։ Եվ ես կարծում եմ, որ մարտահրավերների տեսանկյունից մեր գլխավոր անելիքները այս իշխանության փոփոխությունից հետո պետք է սկսենք զինված ուժերից։ Շնորհակալություն։